Սա ինքնուրույն քաղաքական նախաձեռնություն է։ Ես հատուկ իմ ուղերձում էլ եմ նշել, որ տեսաուղերձում, որ մենք ցույց ենք տալու, որ կա ինքնուրույն միտք, ինքնուրույն խոսք եւ կարող թիմ։ Եվ բնականաբար մենք առաջ ենք շարժվելու մեր այս ուղերձներով։ Մենք հայտարարեցի նաև ես, որ մենք գալիս ենք հիմնախնդիրները լուծելու։ Մենք հավակնում ենք իշխանություն ձևավորելու։ Ես հավակնում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնին։ Մենք որպես ինքնուրույն քաղաքական ուժ այդ օրակարգով ենք շարժվելու։ Բնականաբար նաև այս հիմնախնդիրները լուծելու հարցում միասնական ուժերով շարժվելուն, այսինքն հասարակության միասնություն։ Հետևաբար մենք հասարակության միասնությամբ եւ համերաշխությամբ, նաև բայց միասնական ջանքերը միավորելու հանունի օրակարգով էլ շարժվելու ենք առաջ։ Ինչ վերաբերում է հանրապետության պաշտոնաթող նախագահի ասուլիսին եւ քաղաքացիական պայմանագիր, ասացի, քաղաքացիական պայմանագրի դիրքորոշումներին, դա նրանց դիրքորոշումներն են։ Ես հիմա խնդիր չունեմ անդրադառնալու եւ գնահատականներ տալու նրանց դիրքորոշումներին։ Ես ասում եմ, ինչ մենք ենք անելու։ Եվ սա ասում եմ շատ հստակ, սա ասում եմ ազնիվ ձևով մեր քաղաքացիներին եւ ասում ենք, որ մենք լայնածավալ գործունեություն ենք սկսելու հենց այս հիմնարար գաղափարներից ելնելով։